Բնապահպանության և Անդերքի տեսչական մարմնի ղեկավար Գնել Հասրաթյանը Facebook-յան իր էջում գրել է. Կյանքիս ամենատխուր օրը, նոյեմբերի 11-ին Արցախից Հայաստան պատերազմից վերադարձի ճանապարհը, որն ուղեկցվում էր արցունքով, տխրությամբ, վրեժի մոլուցքով, քանի որ ես իմ ջոկատով պատերազմի առաջին իսկ օրվանից եղել եմ առաջնագծում և պաշտպանել եմ հայրենիքս։ Հիմա կասեմ իրականությունը, որը երբեք չեմ ասել, քանզի չեմ ցանկացել թիկունքում ստեղծել լարվածություն։ Կարդում եմ Facebook-ը հայության, դիվան քշողների և ավտոմատիկ կրակից վախեցողների կոմենտները և մտքիս մեջ 10 հարկանի հայհոյանքներով հայհոյում եմ ձեզ։ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը տվյալ օրվա դրության փրկության ստորագրություն էր։ Այլ հարց է, թե ինչու հասանք այդ օրվան։ Պաշտոնապես հայտարարում եմ. Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը փրկեց ամբողջ Արցախը հանձնելուց և բազմաթիվ զոհեր տալուց։ Եթե նա իր ստորագրությամբ հանձնեց 3 շրջան, ապա մյուս 3 շրջանը և Շուշին, որի մասին չգիտես ինչու չեն խոսում, հանձնվեց հին գեներալիտետի և հին օլիգարխիկ ռեժիմի ջանքերի շնորհիվ, քանզի նշածը շրջաններում չէր մատակարարվում սնունդ, անհրաժեշտ ապրանքներ, դեղորայք և սա այն դեպքում, երբ Ստեփանակերտի պահեսներում դրանց պակասը չկար և գիտեք ինչու, քանի որ բոլոր պահեստապետերը նշածս շրջանակների մարդիկ էին։ Կամավորական ջոկատներին տանում էին անհայտ մի տեղ, անգամ գեներալի ուղեկցությամբ, և իրենք փախնում էին այնտեղից, թողնելով զորքին թշնամու արկերի հետ մեն-մենակ։ Այս ամենի մասին բարձրաձայնել եմ Ստեփանակերտում, անուններ տվել հենց իրենց աշխատասենյակներում։ Այս ամենի մասին զեկուցել եմ ազգային անվտանգության ծառայությանը, տվել եմ հստակ անուններ և եթե նշածս վիժվածքներին չձերբակալեն և չպատժեն, ապա պատժելու եմ ինքս, քանի որ թե իմ ջոկատի համար նման կենթանիները, ում պատճառով հարյուրավոր մարդիկ են զոհվել, պետք է պատասխան տան։ Այո, իշխանությունը նույնպես ունի սխալներ, բայց դրանք ոչ մի կերպ չի կարելի կապել պարտություն և դավաճանություն բառերի հետ, քանի որ նշված բառերի հասցեատերերը գտնվում են այլ օղակներում։ Եվ եթե իշխանությունը սխալվել է այս հարցում, ապա դա Արցախի իշխանության ներսում թե թիկունքային, թե առաջնագծում նշանակված մարդկանց շրջանակն ու ինձ լրացնել ցանկացող Հայաստանից ուղարկված պաշտոնյաների կասկածելի վարքն է, որոնց անուն ազգանունները նույնպես զեկուցվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն։ Բռնվեք, հատ-հատ պատասխան եք տալու։Մեդիա Լաբի հարցերին պատասխանել է քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը։ Պարոն Մեհրաբյան, Արցախի վերաբերյալ ստորագրված փաստաթուղթն ինչպես եք գնահատում, արդյոք սա այն գինն էր, որով պետք է այս պատերազմը կանգնեցվեր։ Ցավոք սրտի, այս պատերազմը նման չէր նախկիններին, հակառակորդը մեկը չէր։ Երկրորդ, մենք այս պատերազմ մտանք 2 տարվա ընթացքում մաքսիմալ հնարավորն անելու ընկալումով։ Այլ բան է, արեցինք թե չարեցինք, բայց այդ ընկալումը կար գոնե ռազմական մասով, հասարակությանը նախապատրաստելու մասով։ Իվերջո մենք տեսանք, որ մարդիկ ուղակի հազարներով կամավորագրվում էին և հերոսաբար մարտնչում։ Ավելի շատ մենք ամեն ինչ վերաիմաստավորելու խնդիր ունենք, առաջ նայելով։ Մենք հիմա ապրում ենք միանգամայն այլ տարածաշրջանում։ Արցախում ռուս խաղաղապահներ են, ռուսական զորքն այլևս իրողություն է։ Ընդ որում այդ իրողությունն առկա է ընդհանրապես չբանակցված կարգավիճակի պարագայում։ Եվ ամենաառաջինը, ինչին պետք է ուշադրություն սևեռենք, նախ և առաջ չպետք է մեղադրել։ Այո, շատ ցավալի են այժմ տեղի ունեցող զարգացումները, այո, ողբերգության արձանագրում է, բայց կյանքը շարունակվում է և պետք է շարունակվի նոր իրողությունների պայմաններում։ Մեզ օդ ու ջրի պես պետք է կայուն պետություն, ամուր ողնաշարով պետություն, որպեսզի մենք կարողանանք դիմագրավել մարտահրավերներին և օգտվել հնարավորություններից։ Առանց ամուր ողնաշար ունեցող պետության մենք չենք կարողանալու թե մեկը, թե մյուսը։ Եվ ես ողջունում եմ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի քաղաքական խորհրդակցություններ նախաձեռնելու գաղափարը։ Ես կարծում եմ, հիմա պետք է կրքերը հանդարտեցնել։ Մենք պետք է հիմա աշխատենք, բուժենք մեր երկրի վերքերը, ուղենք մեր մեջքը, սառեցնենք մեր ուղեղները և ջերմացնենք մեր սրտերը միմյանց նկատմամբ։ Վարչապետն անդրադարձավ այն հարցին, թե կարելի էր արդյոք ավելի շուտ կանգնեցնել այս պատերազմը և խուսափել այսքան մարդկային կորուստներից։
Նա ասում է, հույս կար, որ կարող էինք հաղթել, այդ պատճառով պատերազմը վաղ փուլում չկանգնեցվեց։ Այսինքն վարչապետն ասում է, մենք կարող էինք սրանից խուսափել, եթե առանց պատերազմի համաձայնվեինք տարածքներ զիջել։ Դե հիմա դուք ասեք, մենք պատրաստ էինք համաձայնվել առանց որևէ բանի։ Ես չեմ կարծում։ Երկրորդ, այս պատերազմն անսպասելի չէր մեզ համար։ Սա խոսում է այն մասին, որ այո, մենք պատրաստվում էինք այս պատերազմին։ Այլ բան էր ահաբեկիչների մասնակցությունը, Թուրքիայի լիակատար միջամտությունը, շատ միջազգային սուբյեկտների անհասկանալի պահվածքը։ Սրան գումարվում է այն ժամանակահատվածը, որն ընտրվեց պատերազմի համար, երբ ԱՄՆ-ում իշխանության փոխանցման գործընթաց է, Եվրամիությունում են խնդիրներ, և այս ամենը հանրագումարով բերեց այս իրավիճակին։ Որոշ քաղաքական ուժեր դեմ են դուրս եկել իշխանության այս քայլին, 17 քաղաքական ուժեր հայտարարել են հանրահավաք հանելու մասին, ինչ զարգացումներ են քաղաքական դաշտում։ Վարչապետը փորձում է ինչ-որ բաներ բացատրել, ինչ-որ բան ստացվում է, ինչ-որ բան այդքան էլ լավ չի ստացվում։ Ինչ վերաբերում է այդ ուժերի պահվածքին, իրենք ինչ են ուզում։ Նաև վարչապետի հրաժարականն են պահանջում։ Լավ, հրաժարվեց, ինչ են անելու։ Նրանք ուզում են, որ այդ ստորագրությունը չեղարկվի, ինչ են անելու, ռուսներին պատերազմ են հայտարարելու, թե վռնդեն Ղարաբաղից։ Ես հավատում եմ մեր հասարակության բանականությանը, որն ընդունակ է զանազանելու թացն ու չորը։ Ես էլի եմ ասում, այսօր թևքերը քշտելու և աշխատելու ժամանակն է, երկիրը պետք է բուժի իր վերքերը։ Իհարկե վարչապետը պետք է նաև գործողությունների ծրագիր ներկայացնի, թե մենք ինչ ենք անելու այս նոր իրողությունների պայմաններում։ Ես կարծում եմ հիմա պետք են քննարկումներ, թե մենք ինչպես ենք վերակազմավորելու մեր արտաքին քաղաքական առաջնահերթություններն այս նոր իրողությունների պայմաններում։ Երկու նպատակով, որպեսզի կարողանանք դիմագրավել հնարավոր մարտահրավերներին և օգտվել հնարավորություններից, որոնք կարող են լինել։ Բայց այս ամենի գրավականը մեր պետության ամուր ողնաշարն է։ Երկրի ներսում խուլիգանությունները պետք է պատժվեն։ Այո, վարչապետը պետք է առաջին հերթին իրավապահ մարմիններին իր ձեռքը հավաքի և երկրում կարգ ու կանոնը վերականգնի։ Երկրորդ, այո, մամուլը պետք է ծառայի այդ հասարակական իրական շահին, այլ ոչ թե կրքեր բորբոքի։ Մենք պետք է ծառայենք մեր պետությանն ու հասարակությանը, ոչ թե անձերին։ Այս երկիրը մեր հայրենիքն է։ Այո, նոր իրողություններ են, մենք պետք է ապրենք այս նոր իրողություններում, աշխատենք այս նոր իրողություններում և պետք է իրար հետ առաջ շարժվենք։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, շարունակելով մեր քննարկվող թեման, ես ամենակարևոր հարցին անդրադառնում եմ հիմա, այսօր, այս մեր քննարկումների, այսպես ասած, երկրորդ փուլում, և դա կապված է առաջնագծի շահերի հետ, որ ես ավելի վաղ այս թեմային չէի անդրադառնում։ Տեսեք, ինձ վերագրվող ամենամեծ մեղքը այդ հայտնի փաստաթուղթն է, որով ասվում է, թե ես համաձայնվել եմ երեք տարածքներ՝ Աղդամ, Լաչին, Քելբաջար հանձնել Ադրբեջանին։ Իրականում շատ զարմանալի չթվա, բայց այդ դրվագը ոչ թե հանձնելու, այլ պահելու մասին է, որովհետև այդ փաստաթուղթը ստորագրվել է մի իրավիճակում, երբ ընկած էր Շուշին և երբ ըստ էության Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը ինձ զեկուցում էր, որ ռեսուրսները բավականին պրոբլեմատիկ վիճակում են, մեղմ ասած, և նաև Արցախի քաղաքական ղեկավարությունը հիսում էր այդ կարծիքը։
ես ուզում եմ արձանագրել եւ մենք խոսենք նրա մասին, թե ինչ կլիներ, ինչ հեռանկար կբացվեր, եթե այդ փաստաթուղթը այդ պահին չստորագրվեր։ Իրականում այդ փաստաթղթով տրվել է այն, ինչ ըստ ռազմական եւ ոչ ռազմական գնահատականի մենք կարող ենք չպահել եւ ավելի ճիշտ չենք կարողանա այդ իրավիճակում պահել։ Եվ ըստ էության մի իրավիճակում, երբ որ Ստեփանակերտը անպաշտպան էր մնացել, եթե ռազմական գործողությունները շարունակվեին, շատ մեծ հավանականություն կար, որ գրավեր Ստեփանակերտը Մարտունին ասկերանը, որից հետո մեր երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ պաշտպանական շրջանները կհայտնվեին շրջափակման մեջ և մեր հազարավոր զինվորներ կհայտնվեին շրջափակման մեջ։ Եվ արդյունքում նաև տեղի կունենար ամբողջական կոլապս։ Ըստ էության հենց այս գնահատականի հիման վրա է կայացվել այդ որոշումը և պատահական չթվա, որ այս օրերին առաջնագծից արդեն տասնյակ դեպքեր կան, երբ որ զինվորները, առաջին գծում գտնվող զինվորները վիդեո ուղերձներ են հղում, իրենց Facebook-յան էջերում տեղադրում են, որտեղ իրենք պաշտպանում են կայացված որոշումը։ Սա ինչից է, սա նրանից է, որպեսզի, որովհետև նրանք տեղում տեսել են և հասկացել են իրավիճակը, ինչքան էլ այդ իրավիճակը դառը լինի։ Սրանում է ամբողջ ճշմարտությունը, ես էլի ուզում եմ ասել, որ ինչ իրավիճակ ունեինք տվյալ պահին ունեինք իրավիճակ, երբ որ Ստեփանակերտը գտնվում էր ուղիղ սպառնալիքի ներքո եւ զինված ուժերի գլխավոր շտաբի եւ Արցախի նախագահի գնահատականը այն էր, որ ըստ էության շատ թույլ է պաշտպանված կամ սիմվոլիկ է պաշտպանված Ստեփանակերտը, եւ եթե հանկարծ տեղի ունենար Ստեփանակերտի առումը, դա մեր հազարավոր զինվորների կթողներ շրջափակման մեջ, եւ արդյունքում մենք կկործնեինք նաեւ այն մնացածը, ինչ որ այդ փաստաթղթով արձանագրված է։ Սրանում է ամբողջ ճշմարտությունը, եւ հույս ունեմ, որ ես կարողացա իմ այս խոսքում բացատրել, թե ինչի մասին է խոսքը եւ ինչու է դա տեղի ունեցել։ Շատ է խոսվում Շուշիի անկման մասին, շատ է խոսվում Շուշիի շուրջ դավադրությունների մասին, եւ ես ուզում եմ ասել, որ Շուշիի անկումից հետո երկու անգամ Շուշին ետ վերադարձնելու փորձեր են արվել, մեկը ձախողվել է ամբողջությամբ, մյուսը մի ջոկատ հաջողվել է ներս մտնել Շուշի, և ամբողջ հակասությունները Շուշիի շուրջ լրատվությունների կապվում էին հենց սրա հետ, որովհետև մի օր ամսի, ես հիմա չեմ հիշում կոնկրետ օրը, Շուշին ըստ էության անցավ հակառակորդի հսկողության տակ, որից հետո մի գրոհ եղավ, որը մեր կողմից հակագրոհ նորից
շուշին ետ վերցնելու, որը ձախողվեց, և հաջորդ օրը մեր ջոկատներից մեկը հաջողվեց, մեկին հաջողվեց մուտ գործել շուշի, և ահա այդ հակասությունները մարտերը շարունակվում են, ում հսկողության տակ է ամբողջը, պատվում է այս խնդրի հետ, բայց մեծ հաշվով ցավոք իրադրությունը այդ առումով չի հաջողվել փոխել, և քանի որ այս դավադրությունների մասին խոսակցությունները արդեն քաղաքական մակարդակ են տեղափոխվում, ինձ ասցին, որ երեք, օրինակ, Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը հայտարել է, որ Շուշիի շուրջ դավադրություն է եղել, թե իբր հոկտեմբերի 28-ին, երբ Շուշին դեռ կանգուն էր, Ռուսաստանի Դաշնությունը պատրաստ խաղաղապահներ տեղակայել Լեռնային Ղարաբաղում, բայց ես չեմ համաձայնվել այդ ժամանակ, և համաձայնվել եմ միայն այն ժամանակ, երբ Շուշին արդեն կորսված եղել, այսինքն տենց եղել էլի պայմանավորվածությունը, որ Շուշին կլինի, հետո նոր ես կհամաձայնվեմ խաղաղապահների։ Սա իհարկե բացարձակ անհեթեթություն է, որը կոնկրետ փաստերով է արձանագրվում։ Այնտեղ ասում են, որ իբր ամսի 20 հոկտեմբերի 28-ին Ռուսաստանը պատրաստ էր խաղաղապահներ մտցնել։